Դեկտեմբերի 22-ի առավոտյան չկալով կա գյուղի մի բնակիչ ոստիկանության Սևանի բաժինը ազանգեց։ Գիշերն օգտվելով անասնագոմի դուռը կողպած չլինելու հանգամանքից 12 գլուխ ոչխարու մի այծ էին հափշտակել։ Օպերատիվ խումբը չկալով կա մեկնեց։ Դեպքի վայրն ուսումնասիրելուց ու տոժողից հաղորդում վերցնելուց հետո իրավապահները սկսեցին որոնողական աշխատանքներ իրականացնել։ Օպերատիվ հետախուզական միջոցառումների արդյունքում շուտով տեղեկություններ ստացվեցին, որ նշված գողությունը հնարավոր է կատարած լինի Վաղարշապատի Կարճիկյան փողոցի բնակիչ Աշոտ Մարտիրոսյանը։ Նույն օրը ժամը 14-ի սահմաններում կասկածյալը բերման ենթարկվեց ոստիկանության Սևանի բաժին։ Հետագա միջոցառումներով պարզվեց, որ Մարտիրոսյանն այդ գիշեր մենակ չի գործել։ Գողությանը մասնակցել էր նաև Մարիետա անունով մեկն իր ընկերների հետ։ Ավելի ուշ քրեական հետախույզները ճշտեցին կնոջ ինքնությունը Վաղարշապատի բնակչուհի Մարիետա Խաչատրյանն է։ Դեկտեմբերի 25-ին հարազատների հետ տարված բացատրական աշխատանքի արդյունքում Խաչատրյանն ինքնակամ ներկայացել է ոստիկանության Սևանի բաժին։ Գողության փաստով հարուցվել է քրեական գործդեպքի հանգամանքները պարզվում են։ Ձեռնարկվում են միջոցառումներ մյուս մասնակիցներին հայտնաբերելու ուղղությամբ, նախաքննությունը շարունակվում է։